Բարև ձեզ, հիմա մենք լայվով տեսնում ենք Լայմը ուր ա, մեր լայմը Լայմը, ուվ Լայմը, ինք կսևանա, եթե ու միջապես իրավրա լայմ չուղեցնենք Ուվ, we have forget it all Տղավարջուն ճանաչերյամը իրանից բաժանվեզ Մի անգամից Հենց տեկալ դրխի վիրական ես։ Լսի, ես իրականում հանգիս կաղ եմ կաղնել, ուղակի հիմա տենց պեշով եմ, կիսաշր ճազ գեստով եմ, տակից այլ բայկայից ռետուզ եմ հակել։ Չոգում ես ինչ վյուկ ունենան գոհար։ Հանոր դանակը Ինչ մեր կստակսնեմ։ Լսի, բոյց ինչ հարմար ասենց, պասեն բոյում մարդիկ սենց են ինձ նայում, պաստ կերասնում ես, ոնց ասենց։ Համարդկանց կենացը, որոնք ունեն հումոր և էլի մի բան։